Մեր պատմությունը նոր չի կերտվել Այն դարերից եկել հասել է Հայոց երկիրը ցավ է տեսել Հույսը սրտում նորից ապրել է Հայի ոգին երբեք չեն կոտրի Մեր գեներում արյան սուրբ կանչն է Տուն կդառնա ամեն հայ որդի Մեր մեջ հոսում է արյուն հայ հերոսի Ողջ աշխարհը գիտի հային Հպարտ ապրել ենք Բարդ մեր հավատքին Մեր հզոր կամքով ու միասնությամբ Կպահենք պապերի ու մեր երկիրը սրբությամբ Աշխարհը գիտի հային Հպարտ ապրել ենք Բարդ մեր հավատքին Մեր հզոր կամքով ու միասնությամբ Կպահենք պապերի ու մեր երկիրը սրբությամբ Կյանքի դժվար Այսօր իր 4 տարվա աշխատանքը կներկայացնի 4-րդ դասարանը, որոշել ենք գնալ դեպի մեր արմատները և մեր հոգում կրենք մեր հայրենիքի ամեն այսպես մշակութային արժեք, հայրենասիրության ամեն մի զգացողություն մեր բջիջների, ամեն բջիջ այնպես ենք արել, որ զգա հայրենիքի շունչը։ Փորձենք այդ ամենը հաղորդել նաև ձեզ։ Շատ ուրախ եմ բոլորի ներկայության համար։ Սիրով վայելեք մեր ելույթը։ Ես ծնվել եմ մի հողում, որտեղ քարերն անգամ պատմություն ունեն։ Ես հայ եմ ոչ ըստ ազգանվան, այլ ըստ արյան կանչի, ըստ սրտի զարկի, ըստ հողի շնչառության։ Հայաստանը մեզ համար պարզապես մի կտոր հող չէ։ Այն մեր հիշողությունների, երգերի, հավատքի, քաջության ու ապագայի հայրենիքն է։ Երբ ասում եմ Հայաստան, լռում է ժամանակը։ Դարեր շարունակ այս հողում ապրել են մարդիկ, ովքեր իրենց կյանքով կերտել են պատմությունը, պաշտպանել են հայրենիքի պատիվը, և հիմա այդ սուրբ պատգամը անցնում է մեր նոր սերնդի ձեռքերով։ Նրանք են մեր երկրի ապագան, մեր լեզվի պահապանը, մեր մշակույթի կրողը։ Այսօր մենք միասին կպատմենք մեր Հայաստանի մասին, կլսենք նրա երգը, կտեսնենք նրա գույները և կզգանք նրա շունչը, հնից դեպի նոր, անցյալից դեպի ապագա։ Թող այսօրը լինի ոչ միայն տոն, այլ նաև խոստում, մեր սրտերի մեջ պահելու Հայաստանը հավերժ սերնդե սերունդ։ Այսօր բեմը ոչ թե ներկայացման վայր է, այլ երդման հարթակ, որտեղ նոր սերունդը խոստանում է և կյանքում, և խոսքում, և արյան վերջին կաթիլում լինել հայ։ Մեր խոսքն ուղղված է ամենաթանկին, որին շշնջում են սիրով, բարձրաձայնում են հպարտությամբ և պաշտպանում են կյանքով։ Նրա անունն է Հայաստան։ Իմ եղբայրների սուրբ հայրենի
հավատի եւ հույսի, նաեւ սիրո խոսք է, որը մնում է միակը եւ որից փոխադարձություն չի պահանջվում։ Սա էության ամենաթաքուն եւ սրբազան խորշերում ապրող զգացում է աշխարհի այն հատվածի հանդեպ, որ նախախնամության կամոք բաժին է ընկել մարդուն եւ մարդն այն կոչել է հայրենիք։ Հայաստանն իմ հայրենիքն է։ Ես ուզում եմ խոսել նրա մասին։ Ես ուզում եմ պատմել բոլոր ժամանակներում Հայաստանի մասին, նրա խոյակների, անկումների և իր գոյատերման գաղտնիքների մասին, նրա արժանավոր ու ճշմարիտ որդիների մասին, նրա բնավորության մասին։ Ես ուզում եմ, որ իմ խոսքը լինի բանաստեղծական, շողոքված տաք գույներով և հոգու ներքի ցնչող մեղեդիներով։ Անշուշտ, նյութական բարիքը մարդկային կյանքի հիմքն է, բայց ոչ երբեք կյանք։ Կյանքը ղեկավարվում է ուրիշ, այլ չափանիշներով, արդարի, բարու, գթասիրտության, գեղեցիկի չափանիշներով։ Եթե ամեն մարդ ճանաչի ինքն իրեն այն չափով, որ կարողանա մտածել, թե աշխարհ է եկել, կյանքը քիչ թե շատ իր կարողությունների համաձայն արժեքավորելու համար, նա կգրի իր անմահության բաժինը։ Իսկ ճանաչել ինքն իրեն նշանակում է ճանաչել աշխարհը, որովհետև մարդկություն նույնքան անպարակլու է, որքան աշխարհը եւ տիեզերքը։ Բայց միևնույն է, տիեզերքը ճանաչելու համար հարկ է, որ մարդ ճանաչի ինքն իրեն իր ներսում զրինգացող, երկող, ծավալվող բանաստեղծությունը, մեղեդին գույնը միտքն է։ Ճանաչել ինքն իրեն նշանակում է հասկանալ եւ մերձենալ այն արարմանքով, որով արարել են մեր նախնիները, եւ բնության տվածի վրա ստեղծել են այնպես, որ բնությունը դրանից չի վիրավորվել, չի բզկտվել, այլ ավելի է շքեղաշուտ ու սքանչելի դարձել։ Ուրեմն քայլեք ճշմարիտ պատմության ոտնահետքերով, առնչվեք մեր ազգի հոգևոր գանձերին, նրա անցյալին, նրա սովորույթներին, նրա բնավորությանը։ Հայրենիքը հող չի միայն, կամ էլ թղթին գծված սահման, հայրենիքը տուն չէ դարձած, կամ կիսավեր գոմումարը, հայրենիքը դատարկոց չէ, հայրենիքը շեն օջախ է, հայրենիքը սեր է, հավատ, հայրենիքը մարդ է անհատ, հայրենիքը կյանք է, տանիք, որ միշտ ունի սիրո կարիք։ Հայրենիքը շիրմաքարն է, աղուպապիտ արդեն մամրոն, հայրենիքը մանկությունն է, ու ձեր բակահավը շկարոտ, հայրենիքը ծառ ու ծաղիկ, հայրենիքը բերք ու բարիք, որ քո ձեռքով պիտ արարես և օջախդ անմար պահես։ Հայրենիքը սահմանչեց, կամ էլ վայեք ու կյանք անք, հայրենիքը մենք ենք որ կանք, երբ տեղը գանք, կյանք ենք։ Հայրսին որ քեզ փառք ու երանի դու վառ օրինակ ես որ նորից հերոսներ ծնվում են հայրից լուր ցավում է հողը հայրենի Չհասցրեցի քեզ լավ ճանաչել, բայց ամեն օր զգում եմ քո ներկայությունը իմ սրտում։ Մայրիկը հաճախ է պատմում քո մասին, քո բարի աչքերի, քո ուժի ու քո արիության մասին։ Ես գիտեմ, որ դու ամեն ինչ արել ես, որպեսզի մենք ապրենք խաղաղ ու ազատ հայրենիքում։ Ես ուզում եմ, որ դու հպարտ լինես ինձնով, ուզում եմ մեծանալ այնպես, ինչպես դու, ուժեղ, բարի ու հայրենիքը սիրով։ Ես քեզ շատ եմ սիրում, հայրիկ, նույնիսկ եթե չենք հանդիպում։ Քո տեղն իմ սրտում երբեք դատարկ չի լինի։ Ես միշտ կփորձեմ արժանի լինել քեզ, իմ հերոս հայրիկ։
կրվեցիք, որ մենք խաղաղ ապրենք։ Դուք ընկաք, բայց թողեցիք ամուր սերունդ։ Մենք ձեր որդիներն ենք, ձեր երաժի շարունակությունը, մենք կպահենք այն, ինչ դուք պաշտպանեցիք։ Հերոսներ դուք չեք մոռացվել, մենք ենք ուշանակին ձեր կսատը, կլինի միայնիկ, հզոր, ազատ միավորված, թարիտես մեր հերոսներ։ Երբ գիշերը իջնում սահմանին, մոտենում է անկար թշնամին, դու ես աչքիս առաջ իմ վայր, աղոթքիս ձայն է քո իմ մտքում, ամեն մի փափուշն ինձ հպարկում, լուր ես, հավատ ու սպասում, որ կաս, թե որն եմ ես, Տեսանք և ցավ, և տխրություն, ոսոխիդա, ատելություն, ապրելու կամք ծնեցինք մենք, որ տանի մեզ անվախություն։ Զարմանալի ազգ է հայը, միախառնած լացն ու հույսը, ով է տեսել ներկայուն զոհեր, որ ապական փրկված տեսնի։ Ով է տեսել ինքնամոռաց կռվի գնան հանուն երկի, ով է տեսել 10 զոհեն հանուն մեկի, ով է տեսել, որ երգ երգեն, որի ամեն բարեթացը, ով է տեսել հերկը հերկեն, որը ժայռի անհերկ գործը, ով է տեսել, որ հաց թխեն, ու այդ հացը ամսով ուտեն, ով է տեսել քրչնի թևով կանուտի հետ զրույց անել։ Հայը կանի նման բաներու էլի
շատ սխրանքներ, հասկանալու համար միայն հայրեններն էլ է բավական։ Ես չգիտեմ այս աշխարհում էլի կա ազգային բան, որ ինչքան է փորձը սատել, նոր շողեր է արձակելու։ Ես չգիտեմ, թե ինչու է Զուրու խելար հայ այսքան, թե ինչու է նրա համար կարոտը ցավ միանսան։ Հայ կարոտը ծիլ է տալիս, անգամ քարքարոտ հողում։ Հայ կարոտը գիշերվա խավարն ու լուսան մեջ, հայրենի երգն է լսում, ու հոգուտ խորքում միշտ թափում է այն դուռը, որտեղ ապրում է սրտիդ միակ տունը, քո հայրենիքը։ Ես հեղին եմ, բայց իմ սիրտը իմ հայրենիքում է։ Ես կարոտում եմ իմ բակը, իմ դպրոցի զանգը, ընկերներիս ծիծաղը։ Ես կարոտում եմ Մասիսը, բարձր ու հպարտ։ Կարոտում եմ մեր երգերը, մեր լեզուն, մեր հողը։ Երբեմն ես ուղղակի նայում եմ երկնքին ու մտածում. հիմա իմ հայրենիքում արև դուրս եկավ, թե անձրև է գալիս։ Ու կարոտս դառնում է աղոթք։ Աղոթում եմ, որ մի օր վերադառնամ տուն։ Հայրենիքի կարոտը սրտիս մեջ այրվում է։ Բայց ես գիտեմ, մի օր ես կվերադառնամ ու նորից մեր հողի հոտը կզգամ։ Մեր հայրենիքը միայն մի տեղ չէ, դա մեր լեզուն է, մեր երգն է, մեր սիրտն է։ Ես խոստանում եմ, մի օր կվերադառնամ իմ հող, իմ սարերին, իմ ժողովրդին։ Ու կասեմ, ես հայ եմ, ես քո զավակն եմ, ու ես քեզ շատ եմ կարոտել։ Ես նույնպես կարոտել եմ աղջիկս, բայց սիրտն ապրում է այնտեղ, ուր մեր տունն է, իսկ մեր տունը Հայաստանն է։ Երբ մի օր, երբ դառնամ տունը իմ հայրենին, կսփոփեմ կարոտը իմ սրտին, ու Հայաստանին, ես
որովհետև դու նա ես, ում խաղաղության համար ծովում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կրվի են ելնում առանց հրամանի, որովհետև դու նա ես, հենց նա, որին ասում են միակ, որին կարոտում են հեռվից, որի համար արտասվում են օտար սրճարաններում և նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև առանց քեզ անձրևը ջուր է սովորական, լեռները քարերի կուտակում, սերը շքեղություն համելը, և որդի ծները հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ խաբած, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օգնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Ծարավ հողի աչքը բացող ջրի ծիծաղ, մանկան ժպիտ ու մայրական սեր է կանգուն հայրենիքը։ Ազգանունն է հայրենիքը, անապատում կորար ջրհոր, մահապարտի վերջին խոստում, հայրենիքը երազանք չէ, նա մեր շունչն է, նախնիների օրորոցը, ազգ ու տուն։ Այստեղ ամենքան պապ է իմաստը, հողը պատյանն է վերքիթը, հայ տղամարդը աստծո պատկերով հայուհին օջախ Երկիր, փայփայինից, ինչպես մայրիկը փայփայինից իզանատին, ես էլ ոչ չապատում են հողը, հարկեղասերքում ծնկելով ակա, ինձ սրտիտ մոտ պայից կամ սրտիտ մեջ, թանձրի ուր է լինել, պիտի վերադառնամ, քո հաշվալույսերին և գրկեմ արիմն է, որ քո զինվորի աչքերում է ապրում։ Մենք մեր ազգի որդիներն ենք, գրված պատմության մեջ, մեր լեզուն աղոթք է ոչ չի մոռացվում, մեր հողը սուրբ է արյան պահված, մենք քա ենք, ուր էր որ լինենք։ Մենք չենք մոռանում, ով ենք, որտեղից ենք ու որտեղ ենք գնում, մենք Հայաստանի շունչն ենք, ապրող, խոսող, արարող, մեր սրտերում գրված է մեկանում, Հայաստան։ Մեր պատմությունը նոր չի կերտել, այն դարերից եկել հասել է, հայոց երկիրը ցավ է տեսել, հույսը սրտում նորից ապրել է, արի ոչինչ երբեք չենք ոչի, մեր գետերում արյան սուրբ կանչներում կդառնա ամեն հայ ոչի, մեր մեջ հոսում է արյուն հայ չելոսի, ողջ աշխարհը գիտի հայ
հայրենիքը դաշտեն են արձակ, բարձիկ սարը խաղաղ որդուն, ծյանի ծառն է, որ ճյուղերի մեջ, պահում է ջերմակ հպարտություն։ Իմ հայրենիքը Մարիք Սեբարի, մեր փոքրիկ տոնը խնդությամբ լեցուն, պապիկիս եկն է, որ ճախրանքի մեջ հպարտ է պահում փառքը լեռնցում։ Փառք տամ հողին, փառք տամ ջրին, փառք տամ նաև ու շուքարին, իմ շունթերից հացի ֆացած կողմծեր այս բարբարին։ Այս շուշին, շողին, ցողին, այս սուր ծխին ու կապուտին, ցորեն արտիտ վրա թեվող, ոսկեբորի քո արտույտին։ Հազար գունի զարդեր կապակ, շողում ես դու ծմերը, լիչ վասեր ու սրտաբաց կոնոր կյանքեր մուսերն անվաշ։ Ով մեկ անգամ տեսել է քեզ, չի մոռանա Հարի Հավիտյան, դարձել ես դու շքեղ պատես, ակունքը մեր երջանկության։
մենք նոր սերունդ ենք, ծնվել ենք հիշողության մեջ, մեծացել ենք մոռացության և ցավի խաչմերուկում։ Մեզ պատմել են, թե ինչ են կորցրել, բայց երբեք չեն սովորեցրել, թե ինչպես վերականգնել։ Մեզ սովորեցրել են սգալ, բայց ոչ կառուցել։ Մենք շատ ենք կռել, շատ ենք սպասել։ Սպասել ենք, որ պատմությունն ինքն իրեն կփոխվի, բայց մենք մոռացել ենք, որ պատմությունը չսպասողներինն է։ Մենք նոր սերունդն ենք, նորացման կարիք ունեցող, ոչ թե տեխնոլոգիաներով նորացված, այլ մտածողությամբ։ Մեր մեծագույն մարտահրավերը հիշողության ու գործողության միջև ճշգրիտ ուղի գտնելն է, որպեսզի անցյալը չլինի մեր կապանքն, այլ մեր ուսուցիչը։ Մենք չենք ուզում լինել սերունդ, որը միայն հիշում է, այլ նաև ստեղծում։ Մենք չենք ուզում մեր օրերն անցկացնել խղճահարությամբ դեպի սեփական պատմությունը։ Մենք ուզում ենք ապրել այնպես, որ ապագան գրվի հպարտությամբ։ Եվ հիմա, հենց հիմա, եկել է ժամանակը։ Ժամանակը մտածելու նոր ձևով։ Ժամանակը հիշողությունը վերածելու շարժման։ Ժամանակը ապրել որպես սերունդ, որը չի սգում, այլ գործում է։ Որովհետև մենք նոր սերունդ ենք և մեր պատմությունը դեռ չի գրվել, բայց մենք պատրաստ ենք գրել այն, ոտքի վրա ապրելով, ստեղծելով, հստակ հայլելով։
եւ շատ սիրելի 4-րդ դասարանի աշակերտներ։ Կարծում եմ բոլորդ կփաստեք, որ նրանք բոլորը այսօր մեզ հուզեցին իրենց հայրենասիրական եւ սրտաբուխ ելույթներով, ինչի համար եւս մեկ անգամ ծափարեք մեր ողջույնները։ Սիրելի աշակերտներ, այսօր դուք այստեղ այս բեմում ապացուցեցիք, որ ձեր ուսումնառության 40-ամյա պատմության ընթացքում ձևավորվել եք որպես մեծ հայրենասերներ եւ օրինապահ քաղաքացիներ։ Դրա բանապացույցը ձեր այսօրվա հզոր ելույթներն էին։ Շնորհավորում եմ բոլորին դեպի հիմնական դպրոց մուտք գործելու կապակցությամբ։ Հայրենասիրությունը սկսվում է այստեղից, սկսվում է դպրոցից, սկսվում է տանից։ Եվ ինչպես ձեր միջոցառման ընթացքներ եւ բովանդակություններ, ես ցանկանում եմ, որ դուք բոլորը մեր հայրենիքը դեպի զարգված ու զրկված հայրենիքից տանեք դեպի ուժեղ հայրենիք, հզոր հայրենիք, նոր հայրենիք, հույսի եւ լույսի հայրենիք։ Ուժեղ հզոր հայրենիք ունենալու համար պետք է լավ սովորեք, պետք է շատ լավ սովորեք, որովհետև աշխարհում դիմակայելու առաջին նախապայմանը ամուր գիտելիքն է, իսկ գիտելիքը ստանում են դպրոցում։ Ուստի ձեզ հաջող մուտք եւ գրկաբաց ընդունում են դեպի հիմնական դպրոց։ Սիրելի ընկեր Թադևոսյան, կարծում եմ իրավամբ բոլորը կհավաստեն, որ մեր յուրաքանչյուր բջջով զգացին, ընկարեցին, տեսանք եւ լսեցինք հայրենասիրության յուրաքանչյուր ելևէջ։ Շնորհակալություն ձեզ ձեր 40-ամյա տքնաջան, հոգատար եւ անմնացող աշխատանքի համար։ Ցանկանում եմ ձեզ ամուր առողջություն եւ որպեսզի կարողանաք ել ավելի շատ սերունդներ տանեք դեպի նոր ուսումնառություն եւ ինչպես բոլորս ենք ուզում մեր հայրենիքը տեսնենք ձեր ու մնացած բոլոր ուսուցիչների շնորհիվ հզոր եւ ամուր եւ խաղաղ վիճակում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև առիթից օգտվելով տարրական դպրոցի ողջ անձնակազմին, բոլոր ուսուցիչներին այսպիսի հրաշք աշակերտներ կրթել եւ դաստիարակելու կապակցությամբ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր ծնողներին, ովքեր ցանկացած առիթով դասղեկի ուսուցիչների եւ դպրոցի կողքին են, որովհետեւ առանց ձեզ դպրոցը չի կարող իրականացնել այդ բարդ եւ պատասխանատու աշխատանքը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս։ Սիրելի 4-րդ դասարան, շնորհավորում եմ ձեզ տարրական դպրոցն ավարտելու առթիվ։ Այսօր դուք ձեր կյանքի մի կարևորագույն փուլ շրջեցիք, առաջ գնացիք եւ ինչպես ձեր միջոցառման խորագրում էր ասվում, դուք այն նոր սերունդն եք, որի աչքերում Հայաստանն աշխարհն արդեն վառվում է նոր հույսով ու նոր երազանքով։ Ուզում եմ այն կրակը, որ ձեր սրտերում վառվում է, որ կոչվում է սեր դեպի հայրենիք, դեպի մշակույթ, դեպի կրթություն, գիտելիք եւ դեպի մարդ հավերժ լինի։ Ձեզ բարի երթ։ Սիրելի ծնողներ, ձեզ ուժ, կորով, որպեսզի մեր երեխաների ու դպրոցի կողքին շարունակեք լինել։ Սիրելի ընկեր Թադևոսյան, ձեզ շնորհավորում եմ այս 40-ամյա աշխատանքի եւ այսքան հայրենասեր սերունդ կրթելու առթիվ։ Առողջ եղեք, որ դեռ շատ սերունդներ կրթեք ու դեպի միջին դպրոց ճանապարհեք։ Ձեզ բարի երթ դեպի միջին դպրոց։ Սիրելի 4-րդ դասարան, ես նույնպես սրտան շնորհավորում եմ ձեզ տարրական դպրոցն ավարտելու եւ այսօր հրաշալի ելույթ ունենալու կապակցությամբ։ Այնքան դժվար է այս պահին խոսքեր ասել արդեն 5-րդ դասարանի համար։ Հուսով եմ, որ ինչքան էլ որ դուք նոր ժամանակների աշակերտներ եք, մեր ուսուցիչները անկախ իրենց տարիքից նորարար ուսուցիչներ են եւ կկարողանան ձեզ դեր համար ապահովել այն միջավայրը, որը կապահովի, որ դուք ունենաք կայուն գիտելիքներ։ Հայտնի հոգեբան Դանիել Ուիլինգհեմը ասել է, որ առանց գիտելիքի մտածել նույնիսկ վտանգավոր է, այնպես որ ձեր կայուն գիտելիքներով եւ նոր մտածողությամբ կկարողանաք ապահովել մեր երկրի պայծառ ապագան։ Ընկեր Թադևոսյան ջան, ձեզ ուզում եմ
մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել եւ ասել, երբ որ դահլիճում ցանկացած մի ճորտալարման ժամանակ հնչում է քո ձայնը, այդ թավշյա ձայնը բոլորի սրտին դիպչում է։ Իսկ այսօր ճիշտ ասած չգիտեմ քանի աշակերտ ունեք, 32 աշակերտների բերանից հնչում էր ձեր խոսքը։ Այսինքն ձեր 32 աշակերտները դարձել էին ձեր արժեքների կրողը։ Շնորհակալություն եւ հուսով եմ, որ 9-րդ դասանի ավարտական երեկոյին դուք սիրով նորից մեկ անգամ կբարձրացնեք, որ ավելացել է այն ամենը, ինչ որ դուք փոխանցել եք միջին դպրոց։ Սիրելի 5-րդ A դասարան, սիրով սպասում ենք ձեզ միջին դպրոցում, չնայած դուք միջին դպրոցի տարածքում եք եղել, բայց միջին դպրոցում չեք եղել։ Սիրով շնորհավորում ենք ձեզ, սիրով սպասում ենք եւ ակնկալում ենք, որ այն լավը, որ կրողն եք եղել դուք, անպայման կբերեք միջին դպրոց։ Իսկ թե ես ձեզ ինչքան եմ սիրում, իմ սրտում ինչ տեղ եք զբաղեցնում, դա բառերը չեն կարող նկարագրել կամ ձեզ փոխանցել, որովհետև դուք դա ամեն օր 4 տարի, ամեն օր, ամեն վայրկյան, որքան մենք միասին գտնվել ենք դպրոցում, թե դպրոցի պատերից դուրս, դուք զգացել եք, թե որքան մեծ է այդ սերը ձեր հանդեպ։ Ուզում եմ այդ սերը ձեզ հետ տանեք, լինեք պատվելի, շատ հարգարժան, շատ լավ մարդիկ դառնաք ձեր կյանքում, միմյանց սիրեք, հարգեք, հանդուրժող լինեք, այն ամուր միությունը, կոլեկտիվը, որ մենք ստեղծել ենք 4 տարիների շատ դժվար աշխատանքի արդյունքում, ուզում եմ, որ դուք պատվով բարդ տանեք և այնպես անեք, որ մինչև վերջ ես գլուխս ու ճակատս, գլուխս բարձր, ճակատս բաց, ձեր մասին միայն լավ բառեր լսեմ, միայն ուզում եմ անհոգ լինեք ու ապրեք խաղաղ երկրում ու այն արժեքները, որ ձեզ ենք փոխանցել, ձեր հոգում, ձեր սրտում կրեք մինչև կյանքի վերջ։ Շնորհավորում եմ մեկ անգամ ևս բոլոր ծնողներին, տատիկներին, հարազատներին, ցանկանում եմ, որ միշտ հպարտանալու առիթ ունենաք ձեր երեխաների հաջողություններով։ Շնորհավորում եմ և անչափ շնորհակալ եմ այն մեծ թիմին, որի թիկունքում կանգնած է եղել այս դժվարին աշխատանքի ընթացքում։ Բոլորիդ ամուր գրկում եմ և խոնարհվում ձեր տքնաջան աշխատանքի առաջ։ Թերթում եմ դպրոցական կյանքի էջն առաջին, ափսոսանքով մի լսում խոսքը ձեր վերջին։ Դուք եք բացել դուռը գիտելիքի անհնության, և ձեր շնորհիվ կանգնած եմ ճամփին պատանեկության։ Վերջին դասը ձեր անկին, մտքի ոսկե խրատների, որպես ոսկե կանոն սրտիս խորքում կդրոշմվի, սեր եք տվել անապ ջերմությամբ ու սեր սերմանել, յուրաքանչյուրիս մարյաբար եք գրկել ու սփոփել։ Այսօր լի հուզմունքով հայացքս հառասնելի մեծ գիտություն, նորից ուզում եմ կրկնել, ընկեր Թադևոսյան, շնորհակալություն։ Բերում ենք անգամ ևս թնդակ քոչարին և այդ բարձր տրամադրությամբ ավարտենք մեր ցերեկույթը։ Շարքերը կանգնեք, մեկ անգամ էլ պարենք, բայց այս անգամ շարքները տեսնենք։
ապահովեմ ինձ գում Ամեն հայ ճամփան երկար կպերի քեզ մոտ հողերից օտար Այդ պահին սպասել ես երկար Ուլերները քո ալեհեր կհիշեն նացյալը մեր Չեն լինին իրական տարբեր ու կարտանան հրաբուխներ Կտեսնես մի գետ վարար որ փորձում է ապրել մի դար Չլինել սահման հայի համար Հայաստանն է իմ ապագան ու անպայման կհնչի փողը հաղթական Երկիր իմ անպահ ուղղված է արյան ազատ ու անկախ իմ Հայաստանն է քո ապագան ու անպայման մենք կդառնանք միասնական Իսկ երակույնը դեպք կծածանվի հողերում մեր հայկական Անցյալի քո վերքերը կբուժեն մեր հաղթանակ մեջը Ես քո մի մասնի